Նոյեմբերին 3 օյան ոստիկանության կենտրոնականի բաժնում հաղորդում է ստացվել, որ Խանջյան փողոցում գործող տարադրամի փոխանակման կետում ավազակային հարձակում է կատարվել։ Ավազանը ստանալուց հետո դեպքի վայրեն ժամանել օպերատիվ քննչական խումբը, դեպքի վայրում պարզվել է, որ ավազակային հարձակման ենթարկվել է տարադրամի փոխանակման կետի աշխատակիցը եւ երկու քաղաքացիներ հրազենային վնասվածներով տեղափոխվել են հիվանդանոց։ Ժամը 19-ի սահմաններում ատրճանակներով զինված երկու անձին Խանջյան փողոցի թիվ 37 շենքի առաջին հարկում գործող տարադրամի փոխանակման կետի դիմաց կրակել են 40-ամյա Ռուդիկ Զիրոյանի ուղությամբ և նրանից գումար հափշտակելով դիմել փախուստի։ Հրազենային վնասվածք է ստացել նաև Զիրոյանին օգնության հասած 52-ամյա Լևոն Ավետիսյանը։ Դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվել է տարբեր դրամաչափի 4 պարկուճ։ Ռուդիկ Զիրոյանը և Լևոն Ավետիսյանը տեղափոխվել են հիվանդանոց, նշանակվել են դատաձգաբանական և դատաբժշկական փորձաքննություններ, կատարվում է նախաքննություն։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, նոյեմբերի 9-ից 10-ը հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 7 դեպքից բացահայտվել է 6-ը, գողության 5 դեպքից 3-ը, իսկ խուլիգանության 1 և խարդախության 7 դեպքերն էլ բացահայտվել են։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է սպանության 1 և մարմնական վնասվածք հասցնելու 3 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 8 պատահար, 2 մարդ զոհվել է, 7-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Նոյեմբերի 9-ին ժամը 14-ին ԳԱԶ-32-211 մակնիշի ավտոմեքենան միասնական Պողոտայում բախվել է Մոսկվիչ մակնիշի ավտոմեքենայի։ ԳԱԶ-32-211-ի ուղևորուհին մարմնական վնասվածքներով տեղափոխվել է հիվանդանոց, կատարվում է քննություն։ Այսօր առավոտյան ժամը 9-ի սահմաններում Երազ մակնիշի ավտոմեքենան Արմավիրի Մերզավան գյուղում դուրս է եկել հանդիպակաց գոտի, շրջվել և բախվել ճամփեզրին կայանված ՎԱԶ-2106 մակնիշի ավտոմեքենայի։ Վթարի հետևանքով Երազի վարորդը մարմնական վնասվածքներով տեղափոխվել է Արմենիա բժշկական կենտրոն, կատարվում է քննություն։ Ինչպես նախկինում հաղորդել էինք, հոկտեմբերի 13-ին Արարատի մարզի Ոսկետապ գյուղի գերեզմանատանը հարակից նախկին էլեկտրական ենթակայանի շենքում հայտնաբերվել էր 20-ից 35 տարեկան միջին կազմվածքի 150-ից 160 սանտիմետր հասակ ունեցող անձը չպարզված կնոջ կիսաերված դիակ։ Հագուստներն այրված էին, պահպանվել էր մազերի մետաղյա հերակալը։ Ոստիկանության ծառայողների ձեռնարկած միջոցառումների շնորհիվ և համաձայն նոյեմբերի 9-ի ստացված գենետիկական փորձաքննության եզրակացության հայտնաբերված է Երևան քաղաքում հաշվառված 23-ամյա Ալվինա Հովանիսյանն է, որը հոկտեմբերի 13-ից որպես անհայտ կորած հետախուզվում էր ոստիկանության Նոր Նորքի բաժնի կողմից։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 104 հոդվածի «Սպանություն» առաջին մասի հատկանիշներով հարուցված քրեական գործով նախաքննությունը շարունակվում է։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը դիմում է ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանվող տարածքում տուգանային հրապարակ 5 և ավելի տարի մնացած տրանսպորտային միջոցների տերերին, անձը հաստատող փաստաթղթերով և մեքենաների տեխնիկական անձնագրով ներկայանալ ճանապարհային ոստիկանություն Երևան Թայիրովի 14 հասցեով, ավտոմեքենաները հետ ստանալու համար, այլապես ճանապարհային ոստիկանությունը օրենքով սահմանված կարգով կդիմի դատարան, դրանք տիրազուրկ ճանաչելու պահանջով։ Վերոնշյալ գործընթացը կատարվում է անվճար։ Տեղեկատու հեռախոսներ 010-56-32-94, 077-56-32-94։